Ինձ թվում էր, որ իմ բոլոր գիտելիքները գիտելիքներ են, բայց մի օր ինձ բռնացրի մի մտքի վրա. Արդյոք այն, ինչ ես գիտեմ, իրոք գիտեմ, թե ուղղակի հավատում եմ դրան։ Իրականում գիտելիքը ասվածի միայն շատ չնչին տոկոսն է, որ մենք իրոք գիտենք։ Մնացած 99.9%-ին մենք պարզապես հավատում ենք։ Մենք հավատում ենք, որ արևը երկիր մոլորակից 149 միլիոն կիլոմետր հեռավորության վրա է։ Հավատում ենք, բայց չգիտենք, քանի որ երբեք չենք չափել այդ հեռավորությունը։ Մենք նույնիսկ չգիտենք այդ հեռավորությունը չափողի անունը։ Մենք հավատում ենք, որ բագրակատուն վազում է 80-ից 140 կիլոմետր ժամ արագությամբ։ Ու դրան ևս միայն հավատում ենք, որովհետև դա էլ մենք չենք ստուգել։ Հավատալու մեջ ոչ մի վատ բան չկա։ Վատը այն է, որ այդ հավատքը համարվում է գիտելիք։ Մի ժամանակ Չարլզ Դարվինի վարկածը, որ մարդն առաջացել է կապիկից, ևս ոմանց համար համարվում էր գիտելիք, այնինչ իրականում նրանք պարզապես հավատացել էին այդ վարկածին։ Օրինակ դուք, այս պահին դիտում եք այս տեսանյութը, դուք գիտեք, որ այն կա։ Եթե պատմեք սրա մասին մեկ ուրիշին, նա կարող է ձեզ հավատալ, բայց դա չեղավ, որ նա գիտի, քանի որ կարելի է մի չեղած տեսանյութի մասին էլ պատմել, հորինել ու պատմել ու ձեզ հավատացողը նույն կերպ կհավատա և դրան։ Դա գիտելիք չի, էլ չեմ խոսում կրոնի ու պատմության մասին։ Մենք հավատում կամ չենք հավատում նրան, ինչ լսում ենք մարդկանցից ու ինչ կարդում ենք գրքերում, բայց նույնիսկ հավատալու դեպքում էլ դա դեռ գիտելիք չի։ Այդ դեպքում մենք գիտենք, թե ինչ են ասում, բայց չգիտենք, թե ինչ կա իրականում։ Իրականում մենք գիտենք միայն այն, ինչին ինքներս ենք ականատես լինում ու ինչը անձամբ ենք ուսումնասիրել ու ստուգել։ Տեսեք, թե ինչքան քիչ բան մենք գիտենք։ Կյանքը հիմնված է հավատքի վրա, որը միշտ չի, որ համապատասխանում է իրականության։ Հիմա խոսենք կորոնավիրուսից։ Ինչ գիտենք մենք իրա մասին։ Համաձայնեք, որ ոչինչ։ Մեզ ասում են, կորոնավիրուսից վարակվածների թիվը հասավ այսքանի, կորոնավիրուսից մահացավ այսքան մարդ։ Ցույց են տալիս փակ դագաղներ, որոնք չգիտենք էլ դատարկեն թե չէ։ Եթե դատարկել չեն, արդյոք մահացածների մահվան պատճառը կորոնավիրուսն է թե չէ։ Մենք հավատում ենք լուրերին ու աշխարհի քաղաքական գործիչների պաշտոնական հայտարարություններին։ Մենք հավատում ենք լրատվամիջոցներին, որոնք ղեկավարվում են աշխարհի ղեկավարների կողմից, որոնց ստելու հետ սեր ունենալը բոլորիս է հայտնի։ Հիմա ինքներդ ձեզ հարցրեք, ինչի համար եք խուճապի կամ վախի մեջ, եթե կորոնավիրուս անունն ու դրանից մահացողների մասին ընդամենը լսել եք միայն լուրերից։ Եթե նույնիսկ մահացողներին անձամբ եք տեսել, ինչ իմանաք մահվան պատճառը։ Էլի լուրերից ու ոմանց հայտարարություններից, չէ՞ որ նույն քանակությամբ մարդ ամեն տարի էլ մահանում է։ Ու մեր լսած լուրերը։ Միգուցե ճիշտ է, չգիտենք, միգուցե և սխալը, էլի չգիտենք, մնում է միայն հավատալ կամ չհավատալը։ Ամեն դեպքում ձեր հավատքի չափով զգուշավորություն դրսևորեք, քանի դեռ ոչինչ հաստատ չգիտեք։ Եթե նույնիսկ մտածում եք, որ կորոնավիրուսը համաշխարհային մասշտաբով բեմադրած ներկայացում է, միևնույն է, աշխատեք մնալ տանը հետևյալ պատճառով։ Այս օրերին մարդկանց իզոլացման արդյունքում մեքենաները, ինքնաթիռները, նավերը, գործարանները առաջվա պես չեն կեղտոտում բնությունը։ Սա շատ լավ առիթ է, որ բնությունն ու կենդանական աշխարհը հանգիստ շունչ քաշեն ու էլ ավելի շատ օգուտ բերեն մեր մոլորակին։ Ուսումնասիրեք աշխարհն ու աշխարհում եղած ամեն ինչը անձամբ։ Առողջություն բոլորին։